Ապացուցված է, որ էմոցիոնալ բարեկեցության վրա ազդող ամենաազդեցիկ գործոններից մեկը ավելորդ քաշն է։ Ավելի ճիշտ, այդ ավելորդ քաշի արդյունքում առաջացած այն մեղավորության զգացումը, որը մենք բերում ենք մեր կյանք և ստիպված ենք լինում ապրել այդ ծանրության հետ։ Ավելորդ քաշ, չայրված կալորիաներ եւ այդ ամենն իսկապես ազդում է մեր բարեկեցության վրա, որովհետեւ մենք ապրում ենք մեղքի զգացումով։ Մենք մեզ խոստանում ենք, որ այո, վաղը 27 սեպտեմբերի 1-ից սկսած, հաջորդ տարվանից սկսած անելու ենք հնարավոր ամեն ինչ, որպեսզի ունենանք մեր երազած մարմինը, բայց գալիս է այդ չարաբաստիկ 27-ին, գալիս է սեպտեմբերի 1-ը հաջորդ տարին, բայց մենք որևէ բան չենք անում, իսկ անելուց էլ անում ենք ստիպված, ինքներս մեր մեջ համոզված, որ միևնույնն է, դա արդյունք չի տալու։ Ու քանի որ մենք մեր մեջ համոզված ենք, որ դա իսկապես արդյունք չի տալու, դա արդյունք չի տալիս, եւ մեզ հետ մնում են ինչպես այդ ավելորդ կիլոգրամները, այնպես էլ այդ մեղքի զգացողությունը, այդ մեղավորությունը, որը ավելորդ կիլոգրամներից շատ ավելի ծանր է եւ նրա հետ ապրելը շատ ավելի բարդ, որովհետեւ հենց այդ մեղքի զգացումն է խաթարում մեր բարեկեցությունը ու չի թողնում, որպեսզի մենք լիարժեք երջանիկ լինենք։ Իսկ երջանիկ լինելու համար նախ եւ առաջ պետք է երջանիկ լինելու որոշում կայացնենք։ Երբ մենք այստեղ մտածում ենք, որ պետք է այսուհետ ապրենք երջանիկ, ստեղծվում են բոլոր ճանապարհները, որպեսզի մենք հասնենք այդ երջանկությանը, որովհետև միտքը շտապում է մարմին առնել, ու երբ մեր մտքում արդեն կա այդ սերմը երջանիկ լինելու, դա կյանքի կոչելը պարզապես ժամանակի հարց է։ Իսկ հիմա վերադառնանք մեզ այդքան խանգարող ավելորդ կիլոգրամներին եւ չայրված կալորիաներին։ Հարգելիներս, կալորիաները այրել միայն մարզասրահում չէ, որ հնարավոր է։ Հնարավոր է նաեւ սովորական քայլքի միջոցով, տան գործեր անելիս։ Ինչպես ասում են, որտեղ կա ցանկություն, այնտեղ կա ճանապարհ։ Եթե ուզում ես, ապա կարող ես։ Ու եթե դուք ուզում եք եւ որոշել եք ազատվել ձեզ այդքան խանգարող ավելորդ կիլոգրամներից, ապա պետք է փոքրիկ քայլերի միջոցով հասնեք մեծ նպատակի։ Եվ ամենակարևորը, մի կողմ թողնեք մեղավորության այդ ծանրությունը, որովհետև ինչպես քիչ առաջ նշեցի, ձեզ ավելի շատ խանգարում են ոչ թե ավելորդ կիլոգրամները, այլ այդ մեղքի զգացողությունը, որը ուսապարկի պես ձեր մեջքին գցած դուք շարժվում եք կյանքի ճանապարհով։ Այս պահից սկսած մատնանշելու եմ 10 միջոց, որոնք հրաշալի տարբերակ են կալորիաներ այրելու համար։ Եվ ինչպես նշեցի, առաջինը հենց քայլքն է։ Քայլքը ոչ միայն օգնում է այրել կալորիաներ, այլ նաև բարձրացնում է մեր տրամադրությունը, ավելացնում է մեր էներգիան, լավացնում է մեր ինքնազգացողությունը եւ առհասարակ դա պարզապես հրաշալի նվեր է մեր սիրտանոթային համակարգի համար։ Իդեպ հրաշալի տարբերակ է, սուրճը եւս քայլելով ըմպել, որովհետեւ այդ ժամանակ դուք ստիպված չեք լինի անառողջ քաղցրավենիք օգտագործել եւ դրանով կալորիաներ այրելու փոխարեն ավելորդ կալորիաներ բերել ձեր կյանք։ Իդեպ ընկերների եւ գործընկերների հետ հանդիպումները եւս կարող եք իրականացնել քայլելով։ Այո, նրանց կարող եք հրավիրել քայլելու եւ ոչ թե մեկ բաժակ սուրճի կամ բարձր կալորիականությամբ ճաշի, որից հետո դուք ստիպված եք լինելու միջոցներ փնտրել այդ կալորիաներն այրելու։ Իդեպ կալորիաներն այրելու հրաշալի տարբերակ է նաև տնային գործերը, մաքրությունը, ինչպես նաև տան իրերի դասավորության փոփոխությունը։ Էնպես որ հարգելիներս, տանը նստելու եւ տխրելու փոխարեն, որ այսօր էլ չգնացիք մարզասրահ եւ չայրեցիք այդ կալորիաները, պարզապես կարող եք վեր կենալ եւ սկսել մաքրություն անել կամ գոնե իրականացնել տան իրերի դասավորության փոփոխություն։ Իդեպ շատ կանայք, ովքեր ունեն փոքրիկ երեխաներ, հաճախ բողոքում են, որ չեն կարողանում գնալ մարզասրահ, չեն կարողանում ազատվել ավելորդ քաշից, որովհետև չունեն ժամանակ, ունեն փոքրիկ բալիկներ։ Հարգելիներս, ձեր փոքրիկ բալիկների օգնությամբ դուք կարող եք ազատվել այդքան անցանկալի ավելորդ կիլոգրամներից։ Պարզապես նրանց հետ ավելի շատ խաղացեք։ Խաղն օգնում է, որպեսզի դուք ունենաք ձեր երազանքի մարմինը։ Իսկ եթե չունեք բալիկներ, բայց դրա փոխարեն ունեք ավելորդ կիլոգրամներ, որոնցից ուզում եք ազատվել, կարող եք դա անել պարի միջոցով։ Այո, կարող եք պարել, պարել ինքնամորած, պարել արագ կամ դանդաղ, դանդաղ պարել եւս, եթե դուք օրվա
օրվա ընթացքում 40 րոպե կարողանում եք տրամադրել այդ դանդաղ պարին, շատ շուտով դուք կքաղեք ցանկալի պտուղները։ Իդեպ կալորիաների այրման հրաշալի տարբերակ է նաև ջրի հետ ընկերություն անելը։ Այո, զբաղվեք լողով, զբաղվեք ջրային աերոբիկայով կամ ինչ սպորտաձևով որ կցանկանաք։ Պարզապես ավելի հաճախ եղեք ջրում և կալորիաներ այրելու բարդ գործընթացը վստահեք հենց ջրին։ Կալորիաներ այրելու հրաշալի տարբերակ է նաև հեծանի վարելը։ Եթե ձեզ մոտ ստացվում է հեծանի վարել, ապա օգտվեք այդ հրաշալի հնարավորությունից և կերտեք ձեր երազանքի մարմինը։ Իսկ եթե չեք կարողանում հեծանի վարել, հոգ չէ, պարզապես դուրս եկեք փողոց և սկսեք վազել, որովհետև վազքի միջոցով, վազքով դուք շատ ավելի արագ կհասնեք ցանկալի արդյունքի և էլի կունենաք երազանքի մարմին։ Եթե վազել էլ չեք ցանկանում, ապա այսօրվանից սկսած զբաղվեք յոգայով, որովհետև յոգան կօգնի խաղացնել ձեր միտքը, կբարձրացնի ձեր ստրեսակայունությունը և շատ կհեշտացնի կալորիաներ այրելու բարդ գործընթացը։ Իդեպ մի շատ կարևոր մանրուք, ինչպիսի ֆիզիկական ակտիվությամբ էլ որ դուք զբաղվեք, եթե օրվա ընթացքում չունենաք լիարժեք քուն, դուք չեք կարողանա ազատվել ավելորդ կիլոգրամներից, որովհետև քնի, լիարժեք քնի գործոնը քաշի կարգավորման հարցում պարզապես առանցքային է։ Եվ չափես կալորիաներ այրելու հրաշալի տարբերակ է նաև պարբերաբար սեռական կյանքով ապրելը, այնպես որ մի թերագնահատեք այդ կարևոր գործոնը և փորձեք ապրել 360 աստիճան լիարժեք կյանքով։ Հարգելիներս, իմ բարի խորհուրդը ձեզ, քանի դեռ չեք ստեղծել ձեր երազանքի մարմինը, շարունակեք սիրել ձեզ այնպիսին, ինչպիսին որ կաք, սիրեք ձեր արտացոլանքը, հաշտ եղեք ձեզ հետ, ներդաշնակ եղեք ձեզ հետ, ու այդ ժամանակ երջանկությունը կգա ձեր կյանք և այլևս ձեր կյանքից ոչ մի տեղ չի գնա։ Սա բարեկեցության լաբորատորիան էր, ես Արքինե Պողոսյանն եմ, այստեղ միասին մշակում և փորձարկում ենք լիարժեք ապրելու տարատեսակ բանաձևեր։ Եթե ձեր գործունեության ոլորտն ուղիղ առնչություն ունի բարեկեցության հետ, ապա կարող եք դառնալ այս նախագծի գործընկեր, զանգահարելով նշված հեռախոսահամարով։ Բոլորի դրական օրը մաղթում, շուտով կրկին կհանդիպենք։